Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Էս կինոյի համն ու հոտը Գրիշոն ու Մանանն են։ Լեո, պետք չի հորդ ճանապարհով մի գնա, շատ վտանգավոր է։ Չեմ ուզում Լեոն մասնակցի էդ մարտերին, սիրտս ինչ-որ բան ա վկայում։ Ինչ լավն են Նարեն ու Դավիթը։ Ինչ լավ ա, որ գտավ Էռնային Հունանը։ Թե ասա քեզ պետք ա, Լեոն, էդ մարտերը քեզ, եթե Դավիթ պապն իմանա, կամ Դավիթը, թե Լեոն ինչ ա անում։ Լեոնը տենց ուզում ա փող առնի, բայց սխալ ա էդ ճանապարհով փող աշխատել, կյանքը շատ թանկ է։ Մանան, Գրիշո, երկուսիդ էլ շատ եմ սիրում։ Լեոն քրոջն ա ասում, բայց ինքն էլ պակաս չի, ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Հեռուստադիտողներն ուրախացել են, որ վերջապես Հունանը գտել է Էռնային ու կպաշտպանի, բայց իհարկե հեռուստադիտողներին հետաքրքիր անակնկալ է սպասվում։ Դե ինչ, մնացեք մեզ հետ։